Երևանի մետրոպոլիտենի աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, շարունակելով ապահովել արագ և հարմարավետ ուղևորափոխադրում։ Գործակարգավարական նիստում քաղաքապետին զեկուցել են, որ մեկ շաբաթվա ընթացքում մետրոպոլիտենը սպասարկել է 509 514 ուղևորի։ Կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերության տնօրեն Սարգիս Մանուկյանն էլ տեղեկացրել է, որ նախորդ շաբաթվա ընթացքում տոմսային համակարգում արձանագրված վավերացումների ընդհանուր թիվը կազմել է 2 439 525։ Որից տրոլեյբուսներում 92 151, մետրոպոլիտենում 509 514 և ավտոբուսներում 1 837 860։ Իսկ համեմատական նախորդ շաբաթվա համեմատ աճ ունենք 43 հազարի կարգին։ Նիստում քաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ անդրադարձ է կատարել օդի աղտոտվածության խնդրին։ Նա նշել է, որ այս սեզոնին օդի որակը զգալիորեն բարելավվում է։ Այս սեզոնին արդեն իսկ օդի որակը Երևան քաղաքում էականորեն փոխվում է դեպի լավը, ճիշտ եմ արձանագրում։ Եվ սա ցույց են տալի մեր 173 սարքերը, որոնք որ տեղադրել ենք Երևան քաղաքով մեկ։ Եվ բայց մենք ունենում ենք խնդիրներ հիմնականում ձմեռվա ամիսներին, և դա պայմանավորված է ինչով, պարոն Ավետիսյան։ Պարոն քաղաքապետ, ձմեռային ամիսներին մենք յուրաքանչյուր տարի ունենում ենք այդ խնդիրը, պայմանավորված և ջերլուսման սեզոնով, երբ որ որոշակիորեն ավելանում է, այսինքն աղտոտման աղբյուրներին գումարվում է նոր աղտոտման աղբյուր, ջերլուցումը, պայմանավորված Երևան քաղաքի աշխարհագրական դիրքով։ Նախորդ ամսվա ընթացքում Երևանում շտապ բուժօգնություն է դիմել 184 վթարի և վրաերթի ենթարկված քաղաքացի, որից տուժել է 194 քաղաքացի, գրանցվել է 3 մահ։ Կանչերի ընդհանուր թիվը մեկ ամսվա ընթացքում կազմել է 24 430։ Երևանում մարտին գրանցվել է 645 մահ, ծնվել է 1506 երեխա, որից 772-ը տղա, 734-ն աղջիկ։ Մեկ դեպքում ընտանիքում ծնվել է թվով 11-րդ երեխան։ Տիգրան Ավինյանն էլ նշել է. Ժամանակին մենք այդպիսի ժամանակներ ունեցել ենք, երբ որ մարդը զանգում էր շտապ օգնություն և կարող էր հասանելի չլիներ շտապ օգնությունը։ Հիմա նմանատիպ դեպքերը բացառված են։ Եկամուտների հաշվառման և գանձման վարչության պետի պաշտոնակատար Դավիթ Հակոբյանն էլ ներկայացրել է, որ 2025 թվականի հունվար-մարտ ամիսների համար նախատեսված ավելի քան 17 միլիարդ սեփական եկամուտներից փաստացի հավաքագրվել է 16 միլիարդը և կատարողականը կազմել է 94,3%։ Թերակատարման հիմնական պատճառ է հանդիսացել փոխադրավարձի գծով եկամուտների թերհավաքագրումը շուրջ 1,5 միլիարդ դրամ, որը պայմանավորված է Երևան քաղաքի ավագանու տարբեր որոշումներով նշված եկամտատեսակի մասով սահմանված արտոնություններով, այդ թվում նաև մինչ 2025 թվականի փետրվարի 28-ը ձեռք բերված փաթեթների համար լրացուցիչ մեկ ամիս անվճար երթևեկելու հնարավորության տրամադրմամբ։ Գործակարգավարական նիստում քաղաքապետին հայտնել են նաև, որ ամբողջությամբ ավարտվել են Դավիթ Մալյան փողոցի արտաքին լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքները, տեղադրվել են էներգախնայող LED լուսատուներ։ Գործընթացը շարունակվում է Արտաշեսյան, Սարալանջի, Չարենցի, Գուրգեն Մահարու և Շիրակի փողոցներում։ Տեղադրվել է ընդհանուր առմամբ 580 LED լուսատու։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։